Բարի ուր սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք ուղակի շատ համեղ թխվածքաբլիթներ, իսկ դրա համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. Ալյուր, կակաո, կարակ, ձվի դեղնուց, թթվասեր, փխրեցուցիչ, իսկ միջուկի համար շաքարավազ և դարչին, ընդամենը այսքան բաղադրիչներ. Կակաոն անհրաժեշտ է, որպեսզի երկու գույնով պատրաստենք մեր թխվածքաբլիթները, իսկ հիմա ալյուրը մաղում ենք, իսկ ինչպես միշտ բաղադրատոմսը կգտնեք հոլովակի ներքևի մասում։ Ալյուրը գիտեք, որ մաղում ենք թթվածնով հագեցնելու համար մեր խմորը։ Հիմա մի փոքր կթողնենք գնդերը բացելու համար։ Այժմ ավելացնում ենք կարակը և փշրանքի ենք վերածելու ալյուրի հետ, այսինքն ալյուրով լավ տրորելու ենք և ստանանք շրանքներ։ Կարող եք ուղակի քերիչով անցկացնել և խառնել ալյուրին կարակը։ Ահա ստացվեց այսպիսի շրանք։ Հիմա ավելացնում ենք մեր մյուս բաղադրիչները, մի փոքր աղ կավելացնենք, ձվի դեղնուցը, թթվասերը, փխրեցուցիչը և կսկսենք շաղախել և հունցել մեր խմորը։ Ստացվելու է շատ փափուկ նուրբ խմոր։ Եթե արդեն գթալով դժվարանում ենք խառնելը, անցնում ենք ձեռքի օգնությանը և սկսում ենք ձեռքով հունցել։ Խմորը սեղանին ենք դնում և սկսում ենք հավաքել, այսպիսի փշրանքով է ստացվում խմորը, դրա համար էլ երևի ռուսները անվանում պիսոչնի, ավազի նման է ստացվում, հավաքում ենք թեթևակի և քանի որ սկզբում ասացի պետք է երկու գույնով ստանանք, հենց հիմա էլ երկու մասի ենք կիսում, մի մասին կակաո խառնենք, իսկ մյուս մասը սպիտակ կմնա։ Հետևակի հավաքում ենք և ստանում ենք փափուկ խմոր։ Այսպիսի նուրբ խմոր ենք ստանում։ Հիմա այս երկու գնդերը սննդաթաղանթով ծածկում ենք և 30 րոպեով ուղարկում ենք սառնարան մի փոքր սառչեն։
Այնուհետև կսկսենք աշխատելը նրանց հետ։ Իսկ մենք կհանդիպենք 30 րոպեից։ Գնդերն արդեն սառեցին, հիմա յուրաքանչյուր գունդ 2 մասի կբաժանենք։ Վերցնում ենք յուղաթուղթը և ամեն մի գունդը ուղղանկյունաձև բացելու ենք յուղաթղթի վրա, որպեսզի ավելի հեշտ ու հարմար լինի բացելը։ Այսպիսի բարակությամբ ենք բացում, հիմա սա դնում ենք մի կողմ, բացում ենք երկրորդ գունդը։ Նորի նույն սկզբունքով յուղաթղթին արյուր ենք լցնում և բացում ենք զգուշությամբ։ Յուղաթղթի վրա ավելի հեշտ է աշխատելը, քան սեղանին։ Զգուշությամբ նորից նույն չափով բացում ենք։ Եվ ստանալու ենք 2 ուղանկյուն։ Հիմա կակաոյով շերտը դնում ենք սպիտակ շերտի վրա։ Հավասարեցնում ենք եզրերը, լ
Լցնում ենք կակաոյով շերտի վրա շաքարավազը մի երկու ճաշի գթալի չափով։ Այնուհետև դարչինը շատ քիչ ենք անում։ Դարչինի փոխարեն կարող եք մանրած ընկույզ ավելացնել։ Ցանկացած միջուկ։ Եվ սկսում ենք ռուլետա նման փաթաթել այս երկու շերտերը։ Զգույշ պտտելով մինչև վերջ հասցնում ենք վրայի ալյուրները, եթե կան, մաքրում ենք և ռուլետի ձև տալով փաթաթում ենք։ Հիմա սուր դանակով կամ ուղակի ձևավոր դանակով սկսում ենք կտրատել։ Երկու 3 սանտիմետրի չափով, մեծ եք սիրում, մեծ կարող եք կտրել, չափերը մեծ անել, ահա։ Հիմա նույն սկզբունքով մյուս երկու գնդերն ենք բացելու։ Ջերոցը միացնում ենք և մեր կտրատված թխվածքաբլիտները ջերոցի տապակի վրա յուղաթուղթ ենք դնում և սկսում ենք շարել։ Նաև կտրվածքը ինչ գեղեցիկ է ստացվել։ Վրան նախշեր ենք անում, եթե չեք ուզում նախշեր, ուղակի սովորական ահա այսպիսի նախշերով ենք անում մեր թխվածքաբլիտները։ Կարող եք նույնիսկ պատարակաղով նախշեր անել։ Ցանկացած նախշեր էլ գեղեցիկ է լինելու։ Ուղակի թխվածքաբլիթը գեղեցիկ դարձնելու համար, ահա։ Եվ այսպես բոլոր թխվածքաբլիթները դասավորում ենք յուղաթղթի վրա և ուղարկում ջերոց։ Իսկ թխվածքաբլիթները թխվելու են 180 աստիճանի տակ 40 րոպեում։ Կհանդիպենք, երբ արդեն պատրաստ կլինեն։ Մեր գեղեցիկ և համեղ թխվածքաբլիթներն արդեն պատրաստ են, թողնում ենք մի փոքր սառչեն, այնուհետև կմատուցենք։ Իսկ մատուցելուց առաջ թխվածքաբլիթները պատում ենք օշարակով կամ ուղակի շաքարի փոշի ենք վրանցանում։ Եվ այսպես սիրելիներս, բարի վայելում եմ ցանկանում բոլորիդ,
ստացվեցին գեղեցիկ, համեղ եւ փխրուն թխված կաբլիտներ, այնպես որ պատրաստեք վայելեք, շատ ընտիր են ստացվում, շատ նուրբ թխված կաբլիտներ են։ Ձեզ մաղթում եմ բարի վայելում, բարի ախորժակ, իսկ ես հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ տեսահոլովակին մի նոր հետաքրքիր բաղադրատոմսով։ Ցտեսություն, առողջ եղեք։